Արկադի Խաչատրյան, Լուսավոր Հայաստան կուսակցություն, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, տնտեսական հարցերի հանձնաժողովի նիստում մենք քննարկեցինք հարցը իհարկե եւ անդրադարձանք տեսությամբ եւ գիտականորեն ընդունված խտության նորմատիվներին, ինչպես նաեւ գործնականում իրականում գոյություն ունեցող խտության նորմատիվներին, որոնք գործնականում ունենք, կապված թե եղանակային պայմաններից, սեզոնայնությունից եւ այլն։ Եվ դուք իհարկե պարզաբանումները տվեցիք հանձնաժողովի նիստին, ես ձեզ խնդրում եմ, որպեսզի հիմա եւս դուք հավաստիացնեք Հայաստանի Հանրապետության կառավարության անունից, որ մենք այս օրենքը ընդունելով այս փոփոխությունները գործնականում չենք ավելացնում հարկային բեռը տնտեսավորող սուբյեկտների համար, ինչը կարող է հիմք հանդիսանալ ֆինանսատնտեսական առումով գազի գին բարձրացնելու համար։ Այսինքն սրան կողմ քվարկելով մենք բացառապես սպառողների շահերի պաշտպանությանն ենք օգտին քվարկում, այլ ոչ թե գնի բարձրացմանը, որի համար որևէ հիմք չի ստեղծվում սրանով։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան։ Իմ ձեռքի տակ ունեմ տեղեկանք 2017 եւ 2018 թվականներին Հայաստանի Հանրապետություն մատակարարված գազի խտության գործակիցների վերաբերյալ, դրանք որոշակիորեն տատանվում են որոշակի միջակայքում, ընդ որում կախված նրանից, թե որ ամսվա հետ գործ ունենք, հավանաբար նաեւ այստեղ իրենց դերակատարությունն ու եղանակային պայմաններ եւ այլն։ Մենք նախագծով անդրադառնում ենք հանրորեն ընդունելի չափման միավորների փոխհարաբերակցությանը։ Ոչ ոք չի բացառում այն, որ եթե օրինակ ունեցել ենք այնպիսի դեպք, երբ որ ակնհայտ ցածր խտությամբ գազ է մատակարարվել եւ ըստ այդմ կիլոգրամով արտահայտված ակնհայտորեն թերակշռվել է, բայց հիմա այդ թերակշռման հնարավորությունը բացառվում է, այլ հավասար պայմաններում միգուցե հաշվարկային առումով որևէ դեպքում ունենանք այս բարձրացումը, բայց մենք խոսում ենք երկու հանրորեն ընդունելի չափման միավորների հարաբերակցության մասին։ Նորից ուզում եմ հիշեցնել, որ գազի պարագամ դա 0.717 հազարերորդականն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանքում եք, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ընդունելի է այն, ինչ որ ասում եք, բայց հանրության ավելի շատ հետաքրքրում է ոչ թե գիտականորեն ընդունված նորմատիվները, այլ արդյունքում տվյալ ակցիզի փոփոխության արդյունքում արդյոք ավելանում է հարկային բեռ տնտեսավարողի արդյունքում, որը կարող է հիմք տալ գնի բարձրացման համար։ Խնդիրը այն է, որ սրա այս փոփոխության արդյունքում գնի բարձրացում չունենան քաղաքացու համար։ Եթե մենք չենք ստեղծում ֆինանսատնտեսական հիմքեր գնի բարձրացման համար, դա նշանակում է, որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը իր լիազորությունները օգտագործելով եւ գործիքակազմը կարող է հսկել, որպեսզի անհիմն գնի բարձրացում չլինի։ Բայց եթե մենք ստեղծում ենք մեր քաղաքականությամբ հիմքեր բարձրացնելու համար, դա բացարձակապես այլ պատկեր է։ Ես ուզում եմ հավաստիացում, որ սա հիմք չի հանդիսանալու գնի բարձրացման համար, որովհետև հարկային բեռ չենք ավելացնում այդուհանդերձ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես հավաստիացնում եմ ձեզ, որ նախագիծն ինքնին իր կարգավորմամբ հանդերձ որևէ տնտեսական շարժարիտ խթան չի պարունակում իր մեջ, որը կարող է այլ հավասար պայմաններում հանգեցնել հարկային բեռի, հետևաբար նաև գազի գնի բարձրացման։ Այլ բան է, որ եթե նախկինում որևէ տնտեսավարող հնարավորություն է ունեցել ոչ ազնիվ գտնվել սպառողի հետ, հիմա չի ունենալու այդ հնարավորությունը, բայց ցանկանում է պահպանել իր նախկինում եղած ոչ հիմնավոր շահույթները, միգուցե փորձեն շուկայում ինչ-որ չարաշահումներ իրականացնել, բայց շատ ճիշտ նկատեցիք, այդ մասին խոսել ենք նաև տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ընթացքում, մենք կապավինենք տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին իր ողջ գործիքակազմով հանդերձ եւ այս հարցը քննարկվեց նաև կառավարության նիստի ընթացքում եւ պարոն վարչապետը նույնպես համապատասխան հանձնարարականներ եւ առաջարկություններ կատարեց լիազոր մարմիններին, որպեսզի հետեւողական լինեն բացառելու համար շուկայում հնարավոր գերիշխող դիրքի դրսևորումները եւ ըստ այդմ նաեւ սպառողի իրավունքների ոտնահարման դեպքերը։ Շնորհակալություն։